Բարև սիրելի հետևորդներ։ Լուսինք եկավ մանկյալի, նե, օրն թոռներս էլ են, իզնը հըտ, թեկուզ սոր կիրեկի չի, այսինքն դպրոցական մթոռն ա նստե Ռուսլանին։ Բեմն ա, կանիկուլն ա, մեր հարսը որոշալ ա Դավիթին էլ թող է տանը, վերնը հըտ անցկցնե էդ արձակուրդը, որովհետև են խոխա մեղքը չոնը իրանց սադիկումը մանկապարտեզում պեն չոնը կա, արձակուրդ չկա։ Ընդհանրապես ես вообще էդ սադիկը վեր հատե դե 5 օր առավոտվա ժամը 8-ից ա, ինչից ա, գիտում չեմ, ձեռքին խոն երենկցում, տանում, բիրում։ Տա ես միշտ էլ հաշվի մռալ, թեկուզ ես ինքս մանկավարժ, հաշվի մռալ, վեր տա ճիշտ չի։ Խոխեն տանան քցում են, տված են օտար 3 տարեկանից, մինը կա 2 տարեկանից, ոն օտար մարդկանց շրջապատն են քցում, դեքեցեք։ Օխտո 8 ժամ խոխան գտնում ա օտար մարդկանց մաչին, օտար խոխորցն հըտ, խոխան հալամ ինքը իրան դիրքը տնելի ձևը գյուդմ չի պեն չանում, բայց պետք է անպայման էդ օտարներին հտին։ Ես դա ճիշտ չում հաշվանում։ Դե հա, սախ իմ շրջապատս ինձնած սպորն անում, կռվն տամ, էդ չի նշանակում, տեսակետս փոխում լի։ Հա, խոխեն սադիկ պետք ա, խոխան պետք ա քինի, բայց վեշտ հա, առավոտից իրիգյուն ու ամեն օր լի հաշվեցիք։ Դրա հետ էլ կարելի ա շեբեթ մի հետ երկու տարած, զբաղվի ինչ-որ մի լավ պենա մի քանի ժամ, ունե նորից կետում, որտեվ այդ տարիքի խոխան ընդհանրապես մոր ընտանեկան ջերմության կարիք ա լի զգում։ Вот։ Իհարկե, շատ մարդ կա ասում ա, «Բա ոնց գործ անենք, ինչ գործ անենք, բա կնե յունց քինի գործի կյա»։ Դե հենց դրա հետ էլ էլի, են վխտեք են վեր ստեղծալուն սադիկնեն, են վխտեն, օրինակ, խոխորցը մարդու տխտին ինչ չեն լել են վխտեն։ Ես հիշում մի վախտս վեր, մեր ծնողներն կյա այսլա շկոլում ըսեիս էլ, դասատուց ըսես լա, մեր խո շատ կթակիս, մարդ տռնա, էսեն, են վխտեն հատե տիալա, պամզան առաջ ավելի էդ վեր սադիկնե մոդա ինքցե։ Են վխտեն вообще խոխորցը տվալուն, հենգ օրավ տվալան, քեցալ գիրկյա մոտորը երկալալ, մի թիքա ժամանակ մնե տարա, որպեսզի կոմունիզմ ստեղծին։ Կոմունիզմ ստեղծին, են վխտեն խոխեն հովա մարդա տխտիրել։ Մենք, ուզում ասի, մենք էլ էդ պենը շարունակվում ա, տա նաղդը փոխվելու կարիք ունե, խոխեն կարելի չի տարած։ Ուտեց իրիկուն թողած որ իշտեղ։ Ավելի լավ ա, օրինակ, մաման, եթե ստիպված ա գործ անե, մծցնե թուխեն շինի մին 3 տարեկան գոնե, դանա էտը էլի կարելի ա։ Չնայած էդ դրան վեր ես դեմ եմ իհարկե։ Վերջը էլի տա էրկան թեմա ա, что было, ինչ։ Տա էրկան թեմա ա, будь здоров, էրկան թեմա ա, հետաքրքիր թեմա ա, գիտեցեք ինչ կմտածում, ոնց կանում, իմ համոզմունք սա վեր, մարդ վեր ամուսնանում ա, խոխա է բերում, ինքը պատասխանատու ա նրա հոգեկան առողջության հատ է։ Պետք ա առողջ հոխի դաստիարակը հոգեպես, վեշտ հա տա ուրիշներին, ինքը քինի փող աշխատե։ Դե փող աշխատում չես, վեր խոխան լավ ապրե։ Լավ ապրելը ժե մինակ շոյի քյոներ կես տալը չի մնե ուտելիք հասցնելը չի։ Լավ ապրելը սիրելը սվրցնելն ա, սեր տալն ա, ապահովություն տալն ա, ալի։ Վերջատը դե հետաքրքիր թեմա։